Կապանջա կատեն ասֆալտապատ հիմնական մայրուղում թշնամին է նստած։ Մեզ հայերիս են մնացել երկար, դժվարանցանելի, այլընտրանքային ճանապարհներ։ Բայց Կապանից դեպի վեց գյուղեր, Ճակատեն, Սրաշեն, Շիկահող, Շիշտկերտ, Ներքին Հանդ, ծավ տանող այլընտրանքային ճանապարհն էլ ադրբեջանական զորքը պահում է անմիջական դիտարկման տակ։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն էր օրերս Կապանի գյուղերում փաստահավաք աշխատանքներ իրականացրել, քննարկումներ ունեցել բնակիչների հետ, ուսումնասիրությունների արդյունքում վերհանել մարդու իրավունքների և հումանիտար լուրջ խնդիրներ։ Լրջագույն խնդիրներ են առաջացել կապված առողջության պահպանման իրավունքի հետ, մասնավորապես բժշկական հրատապ օգնության դեպքում այս ճանապարհը դժվարանցանելի լինելով մարդկանց համար ստեղծելու է լուրջ դժվարություններ։ Դրանից բացի խնդիրներ են առաջացել կապված գյուղատնտեսական ապրանքներ իրացնելու հետ։ Մինչև այս ճանապարհը արգելափակելը առանձին գնորդներ պարբերաբար գալիս և մարդկանցից գնում էին իրենց ապրանքը գյուղատնտեսական, կամ մարդիկ էին իրացնում, կապանում, կամ այլ վայրերում։ Ճանապարհի արգելափակումից հետո դա պարզապես դարձել է անհնարին։ Թաթոյանն արձանագրել է, որ լուրջ խնդիրներ են առաջացել նաև կրթական իրավունքի հետ կապված։ Դասապրոցեսը խաթարվել է, հաճախ ուսուցիչները չեն կարողանում հասնել դպրոց ֆիզիկապես։ Բայց գլխավոր հարցն այստեղ վերաբերում է մարդկանց անվտանգությանը, կարևորում է Թաթոյանը։ Իհարկե, ճանապարհի այլընտրանքային, այսպես կոչված ճանապարհը տեղական մարմինների նաև ջանքերով միջոցներ գործադրվում է, որպեսի առավել հեշտացվի անցանելիությունն այդ ճանապարհով, բայց միևնույն է, անվտանգության խնդիրը շարունակում է մնալ, և անգամ այս ճանապարհի առկայության պայմաններում այն բազմաթիվ մասերով դիտարկվում է ադրբեջանական զինված ուժերի կողմից։ Չնայած տեղական մարմինները զինված ուժերն ու սահմանապահ զորքերը միջոցներ են ձեռնարկում մարդկանց օգնելու համար, բայց դա մեծ հաշվով չի լուծում իրավունքների զանգվածային խախտումների հարցը։ Ադրբեջանցիները առանց իրավական հիմքերի, տնավորվելով Կապանջ ակատեն մայրուղում, ունենալով սահմանային ու մաքսային վերահսկողություն, մենակ ճանապարհները չէ, որ դիտարկում են գյուղերը նույնպես։ Այսինքն սա նշանակում է, որ այլընտրանքային ճանապարհի առկայությունն ինքնին չի լուծում խնդիրը, և խնդիրը միայն լուծումը միայն մեկը պետք է լինի։ Ադրբեջանական զինված ուժերը պետք է հեռանան Կապանջ ճակատեն ճանապարհից և պետք է բացառվի նրանց այսպես կոչված մաքսային ու սահմանային վերահսկողությունը։ Ոչ ոք իրավունք չունի անտեսել մարդու իրավունքների և հումանիտար խնդիրները սահմանների որոշման հետ կապված գործընթացում։ Այս մասին զեկույցները մարդու իրավունքների պաշտպանը կներկայացնի միջազգային համապատասխան կառույցներին, հանրապետության մարմիններին և ՀԿ-ներին։